Զասի Հայաստան այցի հակառակ շերտերը։ ՀԱԲ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասի Հայաստանյան երկորդ այցը, որի ընթացքում նա հանդիպում է Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարության հետ, ունի թերևս առանձնահատուկ մի շերտ։ Այցը մի կողմից իհարկե դիտարկելի է այն իրողության շրջանակում, որ ՀԱԲ գլխավոր քարտուղարը տարեվերջյան այց է կատարում ՀԱԲ նախագահությունը իրականացնող երկիր և քննարկում անցնող տարին անելիքները և թերևս որոշակիորեն նախապատրաստում տարեվերջյան հնարավոր հավաքը Մոսկվայում։ Ռուսաստանի մայրաքաղաքում տեղի ունենալու ԱՊՀ պետությունների տարեվերջյան վեհաժողով և մեծ հավանականությամբ կլինի նաև ՀԱԲ երկրների ղեկավարների ձևաչափի հանդիպում, ինչպիսին լինում է ավանդաբար։ Այս ամենից դուրս, սակայն, առանձնահատուկ իրավիճակ է միջազգային շրջանակում և Ռուսաստանը Միացյալ Նահանգներին է ներկայացրել պայմանագրի նախագիծ, որ առաջարկում է քննարկել և կնքել ազդեցության գոտիների անձեռնմխելիության առումով։ Իհարկե, պայմանագրում չկա այդպիսի ձևակերպում, սակայն դրա ամբողջ թափանցիկ տողատակը ըստեյության այդ մասին է։ Ահա այդ առումով չի բացառվում, որ Ռուսաստանը ինտենսիվացնի այն մեխանիզմների աշխատանքը, որոնք դիտարկում է իր ազդեցության գոտիների պահպանման միջոց, որպիսին է նաև ՀԱԲԿ-ը։ Ընդ որում, մասնավորապես այդ թեմային օրերս անդրադարձել էր Կրեմլի խոսնակ Պեսկովը, նշելով, որ պարբերաբար քննարկվում են ՆԱՏՕ-ի հետ ՀԱԲԿ անդամ Հայաստանի և Ղազախստանի գործակցության հարցերը, այդ թվում այն, թե այդ գործակցությունը որ մասով չի հակասում ՀԱԲԿ-ին և որ մասով արդեն կարող է խնդիրներ ունենալ։ Ընդ որում, ուշադրության է արժանի այն, որ Պեսկովը չէր էլ փորձել խոսել այն մասին, որ Հայաստան ու Ղազախստան ինքնիշխան երկրներ են և իրենք են որոշում այս կամ այն միջազգային կառույցի հետ բանակցային հարաբերության աստիճանը։ ԱՄՆ-ին պայմանագիր ներկայացնող Ռուսաստանը ըստ էության պետք է փորձի այդ ընթացքում իր այսպես ասած բանակցային դիրքերը ամրացնելու համար ձգել հետխորհրդային գոտիները։ Այդ առումով ներկայիս փուլը Երևանի համար ունի որոշակի մարտահրավերներ և չի բացառվում, որ Զասի այցը պարունակում է նաև հենց այդ շերտը։ Մյուս կողմից, սակայն, կարող է թվալ աներևակայելի կամ չափազանցություն, այդուհանդերձ առկա իրավիճակը իր մեջ կարող է պարունակել նաև այլ տարրեր և հեռանկարներ, որքան էլ դրանք առերևույթ իրողությունների պարագայում թվան գրեթե անհավանական։ Բանն այն է, որ այս պայմաններում տեղի է ունենում Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարի այցը ԱՄՆ, տեղի է ունենում Ֆրանսիայի նախագահի առանցքային թեկնածուներից մեկի այց ոչ միայն Հայաստան, այլ նաև Արցախ։ Արևմուտքի հետ, այսպես ասած, ազդեցության գոտիների համար պայքարի մտած Ռուսաստանն այդուհանդերձ ինքն ունի որոշակի ճկունության անհրաժեշտություն, և այդ իմաստով կոչ դիրքերից խոսող Մոսկվան այդուհանդերձ ունի նաև որոշակի փափուկ գոտիների կարիք, որտեղ կարող է և խոսել արևմուտքի հետ դիմակայության առարևույթ կոչ ռեժիմից տարբերվող տրամաբանությամբ։ Մինչդեռ ռուսական քաղաքականությունը նաև բախվել է մի իրողության, որ այդպիսի գոտիները ըստ էության ավելի ու ավելի քիչ են, և գուցե նույնիսկ Հայաստանը մի շարք առումներով բացառիկը այդ իմաստով։ Սա իհարկե վարկած է, հնարավոր դիտարկում, որի վերաբերյալ ստույգ եզրահանգումների համար անհրաժեշտ է բավականին հանգամանալից տիրապետել տրամադրությունների և տրամադրվածությունների խոհանոցին։ Սակայն մեդալի այն կողմը իհարկե պետք է դիտարկվի անպայմանորեն, հնարավորության դեպքում այն օգտագործելու առավելագույն կարողության համար։ Ի վերջո, այն, որ կա այդ օրինակ որոշակի գոտիների փնտրտուք, վկայել է թերևս հանգամանքը, երբ դեկտեմբերի սկզբին համաժամանակ Ինդոնեզիային այցելել ԱՄՆ պետքարտուղարն ու Ռուսաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը, իհարկե ֆորմալ առումով, բոլորովին այլ պատճառներով և օրակարգերով։ Այս վիճակում Ամուլսարի հանքը չի շահագործվի։ Կառավարությունը ինչ վստահությամբ ակնկալիք ունի բաժնամասի տեր լինելու։ Վերջին շրջանում Ամուլսարի հանքավայրի շահագործման նախագծի տեղեկատվության ակտիվության պակաս չկա։ Նախորդ ամիս ԱԺ ամբիոնից ՀՀ ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանն ասաց, որ Ամուլսարի ծրագիրը պետական բյուջեի մասին օրենքում կառավարության կողմից ներկայացվել է որպես դրական ռիսկ, եթե այն տարվա ընթացքում գործարկվի, բայց նախապատրաստական աշխատանքների համար անհրաժեշտ կլինի մեկնարկի պահից 12 ամիս ժամանակ հանքի շահագործման համար։ Իսկ նախորդ շաբաթ մի ուշագրավ երևույթ տեղի ունեցավ։ Տնտեսական լրագրողների ակումբի կայքում հրապարակվել էր մի տեղեկություն, ըստ որի Լիդիան Արմենիա ընկերությունը Ամուլսարի հանքի շահագործման ծրագիրը պատրաստվում է վաճառել ռուսական ընկերությանը։ Պետությունն այս գործարքից կստանա 20% բաժնամաս, որն ամենայն հավանականությամբ կկառավարի ՀՀ կառավարությանը պատկանող Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդը։ Բայց զարմանալիորեն ժամեր անց այս տեղեկատվությունը հերքվեց, և ահա օրերս պարզ որ ՀՀ քնչական կոմիտեն կարճել է Ամուլսարի ոսկեբերգ վարձիտների հանքավայրի շահագործման հետ կապված քրեական գործով վարույթը։ Բնապահպանական ճակատում բուրըն խոսակցություններ սկսեցին ծավալվել, որոնցում մասնավորաբար շեշտվում է, որ այսպիսով կառավարությունն ուզում է դուր բացի Ամուլսարի չարաբաստիկ ծրագրի իրագործման համար։ Առաջին լրատվականի հետ զրույցում բնապահպան իրավապաշտպան Նազելի Վարդանյանը նախ ասաց, քանի որ այդ տեղեկությունը հայտնվեց և նորից հերքվեց, ինչ որ ասեմ, պետք է պայմանական հարթության մեջ դիտարկ
ընդգրկել։ Այնուամենայնիվ առանց կրակցող չի լինում սկզբունքով փորձում գնահատական տալ, եթե տեղեկության մեջ իրականության հատիկ կա եւ իսկապես կա այդպիսի կազմակերպություն եւ պատրաստվում է կառավարության հետ համաձայնագիր կնքել։ Նրա կարծիքով, եթե ճիշտ է տեղեկությունն, ապա կառավարությունը ինչ վստահությամբ ակնկալիք ունի բաժնամասի տեր լինելու, հաշվի առնելով թե ռիսկերը, թե ոչ օրինական հիմքերը ընդ որում միջազգային կոնվենցիաներով։ Մյուս կողմից, ի տարբերություն Քաջարանի, որ կայացած բիզնեսը ամուլսարը դեռ հանք չէ եւ մեծ հարց է, ինչպես է պետությունը կարողանալու որպես երրորդ կողմ ապահովել չեզոք փորձաքննությունը, որը դեռ արված չէ։ Սա նշանակում է, որ փորձաքննության հարցը մեջտեղից հանելու են։ Վարդանյանը սակայն համոզված է, որ այս վիճակում հանքը չի շահագործվի։ Հիմա էլ իրենք միջազգային կառույցների հետ գործընթացների մեջ են, բացի այդ, ջերմուկցիները չեն թողնի։ Այս նախագծի իրականացումը Հայաստանի համար կարող է աղետաբեր լինել։ Բնապահպանը հավաստիացնում է, եթե իսկապես ոսկու պարունակությունը բավարար լիներ, Լիդիանը կօգտագործեր ունենալով բոլոր թույլտվությունները, անգամ շինարարությունը չի սկսել։ Իսկ հարցին, թե ինչ գործընթացներ կսկսեն բնապահպանները, եթե կայանա վերը նշված գործարքը, Բաղդասարյանն ասաց, որ հույսունի գործը չի հասնի հանքի շահագործման։ Բայց եթե մինչև հիմա ձեռն պահեին մնացել, ապա հիմա պատրաստ են գնալ անգամ ծայրահեղ քայլերի։ Միջազգային կոնվենցիաներով, արբիտրաժով պետությունը կստիպեն կատարել բոլոր պարտավորությունները, վնասների փոխհատուցում կկատարել։ Մեզ ոչինչ ետ չի պահելու, գնալու ենք մինչև վերջ։ Մեր հարցին, արդյոք կարճելով գործը երրորդ կողմը հանդիսանալու խոչընդոտ չի լուծում կառավարությունը, որպեսի հետո անխոչընդոտ կարողանա իրագործել հանքի շահագործումը, մեր զրուցակիցը նշեց, որ այստեղ կեղծիկ կա ակնհայտ։ Նրա խոսքով քրեական գործն իրականում այլ հիմքով է հարուցված, սակայն կարճվել է այլ հիմքով։ Երբեք հետազոտությունների հարցում չարաշահումների հիմքով գործ չի հարուցվել, հարուցված է եղել դիտավորյալ ռիսկերի մասին տեղեկատվություն չտրամադրելու հիման վրա, ընդգծեց բնապահպանը։ Այսպիսով ըստ Վարդանյանի հողեն նախապատրաստում ասելու, որ չարաշահումներ են եղել։ Հարցին, արդյոք նախարարի փոփոխությունը կապում է այսպիսի զարգացումների հետ, բնապահպանը չբացառեց, նշելով նախկին նախարար Ռոմանոս Պետրոսյանը հստակ խոստացել էր, որ առանց փորձաքննության հանքի շահագործում տեղի չի ունենա։ Հետևաբար շատ հավանական է, որ հիմա չի համաձայնել կառավարության պահանջին, որ անկախ ամեն ինչից հանքը պետք է շահագործվի։